Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Հաշվի առնելով, որ Թիրախում հենց ընդդիմադիր դասախոսներն են, հարց եմ ձևակերպում իհարկե։ Արդյոք միտում չեք տեսնում հետագայում համալսարաններում ուսանողների կոնսոլիդացիան խախտելու համար, այսինքն ղեկավար կազմը գուցե մտավախ նոր ընդվզման առիթ կդառնա ձեր մնալը, եւ հաջորդ ասում եք, պահանջում ենք, որ այն ամբիոնները կոնկրետ ումից եւ ինչ եք պահանջում, արդյոք իրավական գործընթաց չեք մեկնարկելու։ Այս պահին կոնկրետ երկրորդ հարցի հետ կապված, իրավական գործընթացի հետ կապված, ես ասեմ, որ ոչ միայն իրավական գործընթացներ, այլ պայքարի բոլոր մեթոդներ, այդ թվում իրավական գործընթացները լինելու են, բնականաբար մենք չենք համակերպվելու, եւ ես նաեւ ասեմ, որ մեր դասախոսները, թե Երևանի պետական համալսարանից, թե հատկապես Բրյուսելի, ես երկու համալսարանում է հատկապես շատ կադրային ջարդ եւ խտրականության դրսեւորումներ տեղի ունեցել, մենք ունենք որոշում, որ պետք է սիստեմատիկ, հետևողական պայքար իրականացնենք այս արատավոր երևույթի մասին։ Պետք է տեղեկացնենք այն բոլոր գործընկեր բուհերին, հատկապես արտասահմանյան, որոնք մեր նշած բուհերի այն կրթական ծրագրերի իրականացնող ֆակուլտետների հետ համագործակցում, որտեղ որ մենք ենթարկվել ենք այդ խտրականությանը, կրթական տարբեր միջազգային եւ տեղական հիմնադրամներ եւ այլ հաստատություններ, իրավապաշտպան կազմակերպություններ, լրատվամիջոցներ եւ այլն։ Այսինքն մենք միասնական եւ հետեւողական սիստեմատիկ աշխատանք տանելու ենք հանրային հնչեղություն ապահովելու համար եւ բնականաբար, այո, իրավական գործընթացներ նույնպես լինելու են։ Սա մեկ, ինչ վերաբերում է ընդդիմադիր գործունեության պայմանավորվածությանը, բնականաբար այդպես է, եւ նրանք առաջին հերթին ուզում են ազատվել այն դասախոսներից, ումից որ վտանգ են սպասում։ Վտանգ ինչ իմաստով։ Ես կոնկրետ իմ օրինակով ասեմ, կարիք չունեմ լսարանում քաղաքական քարոզ իրականացնելու։ Ես բավարարվում եմ իմ դասընթացը որակյալ ձևով ներկայացնելով։ Դրանով է պայմանավորված լինում, որ ուսանողը սկսում է հետևել տվյալ դասախոսին, տեսնել նրան ոչ միայն դասի ընթացքում, հիմա կասեմ, ոչ միայն դասի ընթացքում, այլ նաև նրա այլ գործունեությանը։ Եվ սրանով է պայմանավորված, որ ուզում են առաջին հերթին ձերբազատվել այն բոլոր դասախոսներից, ովքեր շատ ակտիվ են, բայց այս փուլը մարսելու պարագայում անցնելու են այն մարդկանց, որոնք գուցե այդքան շատ ակտիվ քաղաքական գործունեություն չեն իրականացնում, բայց կարծիքներ են հնչեցնում, դիրքորոշումներ են հայտնում, եվ այդպես շարունակ։ Մենք պետք է այս փուլում փորձենք կանխել նոր հերացումները, եւ այս ամենը ոչ միայն դասախոսների որպես մարդկանց իրավունքների մասին է, այլ նաեւ կրթական ծրագրերի որակի, ներբուհական կառավարման որակի մասին է։ Կոնկրետ ես դասավանդում եմ միջազգային հարաբերությունների տեսություն, նորագույն ժամանակների սոցիալ-քաղաքական պատմություն, քաղաքագիտություն կրթական ծրագրում, բակալավրի կրթական ծրագրում, եւ իմ այդ երկու առարկաները, այդ երկու դասընթացները, որոնք ուսանողների կողմից մշտապես բարձր գնահատականի են արժանանում, որոնց արդյունքում համաձայն ԵՊՀ-ի լրավճարների ստանալու կարգի ես ստանում եմ նաեւ լրավճարներ այդ բարձր գնահատականի համար, այդ դասընթացները առանց ինձ հետ քննարկելու, առանց ամբիոնում քննարկելու, սա է հիմնական խնդիրը, որ կրթական ծրագրում փոփոխությունը պետք է քննարկվի ակադեմիական օջախում, ակադեմիական միավորում։ Դա և բարձրագույն կրթության մասին օրենքն է պահանջում, և ԵՊՀ կանոնադրությունն է պահանջում, և ֆակուլտետի կանոնադրությունն է պահանջում, որ ամբիոններում քննարկվում են կրթական ծրագրերը։ Այսպիսի բան տեղի չի ունեցել, ընդունվել է որոշում էթիկայի կանոնները խախտելով, շահառուի հետ ոչ մի կոնտակտ չունենալով, եւ ընդունվել է որոշում անտեսելով ուսանողների
տրամադրությունը ուսանողների գնահատմանը։ Ինչ վերաբերում է Երևանի պետական համալսարանի, Զարուհի ջան, ձեր բարձրացած հարցին, ապա չեմպիոնները այս առումով երկու ֆակուլտետ են. Միջազգային հարաբերությունների ֆակուլտետ և ժուրնալիստիկայի ֆակուլտետ։ Միայն քաղաքագիտության ամբիոնից այս տարում 4 դասախոս ազատվել է աշխատանքից, և 1 դասախոսի դոկտոր պրոֆեսոր Խաչիկ Գալստյանն է, բեռնվածությունը էապես կրճատվել է, լսարանային բեռնվածության գերակշիռ մասը դուրս է եկել, այսինքն զրկել են լսարան մտնելու հնարավորությունից։ Չենք դասավանդում նաև ես, այսինքն ծրագրից անել են Աբրահամ Գասպարյանը, Մագդա Արսենյանը, Ալեքսանդր Սարգսյանը, իսկ 1 տարի առաջ էլ նույն ամբիոնից Ցոլակ Ակոպյանը, որը նաև Բրյուսովի պետական համալսարանում է դասավանդում։ Պարոն Սողոմոնյան, իսկ ինչպեսի դիրքորոշում ունեն ձեր այն գործընկերները, որոնք շարունակում են այս տարին այստեղ աշխատել։ Մեր գործընկերների մի մասը, ովքեր որ բարձրակարգ մասնագետներ են և բարձրակարգ մարդիկ են, իրենց դիրքորոշումները հրապարակավ արտահայտել են, ինչի համար առիթից օգտվելով եւս մեկ անգամ նրանց շնորհակալություն եմ հայտնում։ Գործընկերներից ոմանք միգուցե ահաբեկվելով, վախենալով, զգուշավորություն դրսևորելով համենայն դեպս հրապարակավ չեն արտահայտվել, կամ գուցե մեզ էլ չեն տեղեկացրել, որ գոնե ոչ թե հրապարակավ, այլ ոչ միայն հրապարակավ, այլ ներքին օղակներում այս անարդարության դեմ պայքարի ուղղությամբ քայլեր ցավոք սրտի դեռևս չեմ տեսել, և նրանց նպատակներից մեկն էլ հենց այդ ահաբեկման մթնոլորտի մեջ մեր բուհերը պահելն է։ Ուսանողները ինչ, որովհետև նշեցիք, որ ուսանողների կողմից բարձր գնահատականներ են արժանանում ձեր դասերը, այդ դեպքում իրենք որևէ արձագանք, ուսանողների շատերի արձագանքը եւս տեսել ենք, դրա չափելիությունը կոնկրետ օրինակ իմ պարագայում դրսևորվում է իմ գրառման ներքո մեծ թվով ուսանողների եւ շրջանավարտների ակտիվ արձագանքներով, իսկ մնացածը ես իրավասու չեմ եւ կորեկտ էլ չեմ համարում որևէ բան ասել, պարզապես իմ կոչը շատ ընդհանրական է մեր ուսանողներին եւ գործընկերներին վերաբերմունք ցույց տալ, թե ինչպես կլինի այդ վերաբերմունքը։ Դուք բոլորդ էլ խելամիտ եք, խելացի եք, եւ դուք կարող եք ձեր այդ վերաբերմունքը ցույց տալ։ Ես ամբողջներին եւ գործընկերներին ակնարկում, որ դասադուլ լինի, որ դասապրոցես խաթարվի չէ, բայց կարելի է տարբեր ձևերով վերաբերմունք ցույց տալ, այնպիսի վերաբերմունք ցույց տալ, որ նրանք ստիպված սկսեն քննարկել իրենց կողմից գործընկերները։